Որոշում դառնացի Այդ որոշումները պետք է հաստատումներ դասեն։ Ես Լևանոն շարունակեն մինչև հաջորդ ժողովին տան արդյունքներ, ինչ որոշումներ ու ինչ արդյունքներ։ Այսպես որ մենք հոս հավաքելով, խոսելով, դարձեմ որ ժամանակ է որ ճիշտ գործականի վերածվանը։ Մինչ այսօր գործնական չի, գործականի չի վերածվում։ Շատ ինչ բան, ինչ որ իրենք հայտարարեցին։ Ես նախապես եղած եմ եղան, բայց ասա գործնական որոշում, այս անգամ դարձեմ որ ավելի լուրջ է։ Ինչպիսի գործնական որոշումներ եք ակնկալում դուք։ Օրինակ, երբ որ մենք չենք դնան այսօր մի անգամ Trump ուզեր առանց համբերդը ծուստալ, օրինակ կամ investment ուզես առանց ենթախողը պատրաստել, պետք ենթախողը պատրաստել, մաքսային ձևը փոխվի, թրիլ ձևի, անավրանքները, որոնք արդատվեր Հայաստանը, չիներածվին անոն ուրիշ երկիները, անոնք որ չարդատվեր թրիլ ծնեն ատ գործարկը, որպեսի կան ատ մարդիկը եղոս նոր որակի, ոչ թուրքական ապրանքներում, նոր շուկապացք։ Ինչպիսի խոչընդոտներ եք ունենում ձեր բիզնեսի ընթացքում? Մաքսային ընդամենից, մաքսային ծերով։ Մի քանի բան մանրամասնեք, որպիսի, օրինակ։ Ձեր կան որ վաղը բիլի ներգրացրեք, որ